Եկեք այսօր միասին շպարվենք։ Ես քողարկիչը օգտագործում եմ տոնայինից առաջ, որպեսզի այս բոլոր անհարթությունները շտկեմ։ Ու այս ամենը ես տարածում եմ վրձինով, վրձինով ավելի լավ է նստում։ Երբ արդեն բազա ունենք, հանգիստ խղճով կարող ենք օգտագործել տոնայինը։ Եվ այս ամենը կրկին տարածում ենք վրձինով։ Տոնից հետո ես վերցնում եմ Շարլոտայի կոնտուրինգը և տարածում ենք նույն վրձինով։ Այ հիմա նոր վերցնում ենք բաց գույնի քողարկիչը և սկսում ենք աչքերի շուրջ։ Բաց քողարկիչի շնորհիվ մենք մեր դիմահարդարումը ավելի մաքուր ստացանք։ Եթե դուք իմ պես սիրում եք Photoshop-ի էֆեկտ աչքերի շուրջ, վերցնում ենք Շարլոտայի դիմափոշին և այսպես տպտպացնելով անցնում ենք։ Հետո վերցնում եմ Շանելի դիմափոշին ու քանի որ ես մատ էֆեկտի սիրահար եմ, ամբողջ դեմքի վրայով այսպես անցնում եմ։ Ի դեպ, դիմափոշու շնորհիվ չոր կոնտուրինգը ավելի լավ կնստի ձեր դեմքի վրա։ Չոր կոնտուրինգի համար ես Benefit եմ օգտագործում և Catrice-ը։ Միքսում ենք։ Տեսեք, ես անցնում եմ այն հատվածները, որտեղ որ թաց կոնտուրինգ էինք արել։ Վերցնում ենք բլաշը և տարածում ենք թուշիկների և կոպերի վրա։ Միշտ